Բարև ձեզ, պարոն Դեմոյան, նախ շնորհակալ եմ, որ չմերժեցիք մեր հրավերը եւ ասացեք, խնդրեմ, ինչպես եք վերաբերվում Հայաստանի վարչապետի Թուրքիա կատարած այցին Էրդողանին շնորհավորելու համար, արդյոք պետք է գնար։ Երևի թե կարելի է շատ չմեկնաբանել Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետի խոսքերն ու գործերը, բերելով ընդամենը մեկ օրինակ. Հայաստանի Հանրապետության վարչապետը Թուրքիայի, այն նույն Թուրքիայի, որը իրավահաջորդն է ցեղասպանություն իրագործած Օսմանյան կայսրության, այն նույն Թուրքիայի, որը 3 տարի առաջ մասնակցեց Արցախի դեմ ռազմական գործողություններին եւ պատճառ հանդիսացավ հազարավոր հայ մեր զինվորների կորստին, այդ նույն Թուրքիային մեր վարչապետը, Թուրքիայի նախագահին շնորհավորում է մայիսի 28-ին։ Առավել քան նշանային, այսինքն սիմվոլիկ բնույթ ունեցող գործողություն երկրի ղեկավարից, չեմ ասում մեր երկրի, որտեղ տարբեր իրականությունների մեջ ենք, սա ուղղակի մղձավանջի մեջ նույնիսկ հնարավոր չէր պատկերացնել, որ մայիսի 28-ին Հայաստանի Հանրապետության վարչապետը կշնորհավորի մեկ այլ ոչրագործ, այսինքն ղեկավարի, որի ոչրագործությունները մենք գիտենք փաստացի, որտեղ ապրում ենք այդ շրջանում, այդ մասին կարող ենք բացասական խոսել եւ վերել փաստեր։ Այստեղ իրականում խնդիրը պետք է լինի վերջնականապես մենք ճշգրտենք կամ փորձենք ճշգրտենք, ովքեր դրա ցանկությունը ունեն, նրանք ովքեր կուրորեն դեռ հավատում են կամ զբաղվում են ինքնախապեյության, որտեղ այդպես ավելի լավ է, քան թե ընդունել իրենց մեղքերը եւ սխալները, քան թե ընդունել, որ իրենք չարաչար խապնվել են եւ օգտագործվել են, մենք պետք է ընդհանրապես հարց տանք՝ ի վերջո ում հետ գործ ունենք։ Շատ հետաքրքիր հարց է, չէ՞, ովքեր են այն մարդիկ, ովքեր հարցականի տակ են դնում Հայաստանի անվտանգությունը, մեկ, ասում են մենք թույլ ենք, մենք չենք կարող։ Երկրորդը հարցականի տակ են դնում ընդհանրապես երկրի գոյությունը, ասում են, որ դա կարող է կորստի։ Ես հղում եմ տալիս վարչապետի խոսքերին, բոլորը փաստացի բոլորն այդ մասին գիտեն։ Ասում են, հնարավոր մենք կորցնենք անկախություն, այսինքն բացվում է հետական թեմա, որ պատրաստ եք դրան։ Հետո պարզվում է այս միջանգյալ այս հայտարարությունների մեջ, որ անվտանգությունը մենք չենք կարող միայնակ ապահովել եւ մեր երկիրը կարող է ընդհանրապես չլինել, պարզվում է, որ մենք կործել ենք ինչ-որ պաշտոնական թուղթ կադաստրային, որը ասում է նույնպես վարչապետի շուրթերով։ Ես չեմ հիշում մի դրվակ, երբ որ վերջին գոնե պատերազմից հետո 3 տարիների ընթացքում վարչապետը, այն մարդը, ով զբաղեցնում է վարչապետի աթոռը, խոսի Հայաստանի անվտանգության ուժգնացման հնարավորությունների մասին, այդ մասին չի խոսում 4 ժամ տևած մամլո ասուլիսների ժամ ընթացքում։ Չկա այդ, որովհետև այդպիսի հանձնարարական իրենք չեն ստացել։ Ինչ կողմից բանալեմոյան էս դեպքում։ Մեր կա վարչախումբը կամ կոնգլոմերատը, այս բառը ես օգտագործում եմ, վիրավորական չի, կոնգլոմերատ նշանակում է այստեղից այնտեղից հավաքված ցակուցրիվ մի ինչ-որ բանի բերված միացություն, գոյակցություն։ Նրանք սպասարկում են ներքին շահեր եւ արտաքին շահեր։ Արտաքին շահերի պարագայում պարզ երևում է, որ սպասարկում են տարբեր ուժային կենտրոնների հրահանգները։ Դրա համար նրանց մեջ կան մի քանի թևեր, այսպես սպասարկող ռուսական կողմի սպասարկող, արևմտյան որոշ հարցեր սպասարկող, եւ իհարկե, քանի որ նրանց ծննդին մասնակցել են նաեւ նախին քաղաքական ուժեր, կամ այլ կերպ ասած, ես դա անվանում եմ խորքային պետություն, որքան պետությունը դա մարդկանց խումբ է, որը որոշում է, թե ովքեր պետք է լինեն իշխանավորներ կամ նշանակվեն նախարարներ, կամ ընտրվեն կամ չընտրվեն, դա խորքային պետությունը, որը ցավոք ստի մեզանում արդեն վաղուց ձևավորված է, ունի իր ինքնությունը, շատ բաներ մենք տեսնում ենք, շատ բաներ չենք տեսնում, այսօր բերված գործիքակազմը մարդկանց տեսքով իրականացնում է այդ աշխատանքը։ Այլ կերպ, եթե ուզենք տրամաբանությունը վերցնել եւ տրամաբանությունով հասկանալ առաջի դեմքի խոսքերը, անհնար է, դա չի տրվում որևէ տրամաբանական բացատրության։ Իհարկե կլինեն մարդիկ, որոնք փորձեն ինչ-որ հնարքներ գործադրել, հրաշքներով փորձեն ապացուցել, որ վարչապետ իրականում սա նպատակ ուներ, այն նպատակ ուներ, բայց ինձ համար հիմնական գլխավոր մեջբերումը դա է, պատերազմի առաջի օրը վարչապետ ասում է՝ եկեք պայմանավորվենք, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչում։ Այս հարցի գինը, այս մեկ նախադասության գինը 5000 կյանք արժացավ մեզ եւ տասնյակ հազարավոր վիրավորներ եւ նվաստացում։ Այսօրվա քաղաքական ուժի համար պատվախնդրություն, արժանապատվություն, ազնվություն, այդ կատեգորիաները չեն գործում, որտեղ դրանք չկան։
Պարոն Դեմոյանը, վարչապետ Փաշինյանն ասում է, պետք է հրաժարվենք հայրենասիրության նախկին մոդելից, որպեսզի հայ-թուրքական սահմանը բացվի, ինչպես եք գնահատում այս արտահայտությունը։ Տեսեք, շատերի համար, շատ-շատերի համար, այդ թվում նաև Փաշինյանի թիմակիցների և համակիցների համար անհասկանալի է, թե ինչու և ինչի վրա է խարսխված այս մտքերը։ Այս մտքերը ունեն կոնկրետ տեղ, որտեղ ծնվել են։ Ի վերջո Փաշինյանը ինքը դալի մեծագույն ինտելեկտուալը չի, հա, որ նստե մտածել, իրեն հուշում են, իրեն տալիս են տեքստեր, մշակումներ կամ այն շրջապատի, որի մեջ ինքը հաթախված է, շրջապատված նեղ խմբով մարդկանց, իրենք տալիս են այդպիսի ձևակերպում։ Ցնենցյան վկայական ես կարող եմ ասել որտեղ է։ Դա ազգագրության ինստիտուտն է, ազգագրագետներ են, որոնց այդ սերտ կապի մեջ է Փաշինյանը, եւ այն մտայնությունները, լիբերալ մտայնությունները, որոնք տիրապետող են այդ շրջանակում, չմոռանանք Հրանուշ Խառատյանի հանգամանքը, այս կինը հանդիսանում էր գլխավոր հեղափոխական հերձիկը եւ ստնդուն, գաղափարախոսական։ Հիշենք ապրիլ մայիսյան գրառումները իր եւ իր տղայի հանգամանքը եւ իր աղջկա հանգամանքը, պաշտոններ են զբաղեցնում եւ գլխավոր խորհրդական ընդանրական հանգամանքների մեջ չեմ ուզում խորանալ, ուղղակի կենտրոնանանք Հրանուշ Խառատյանի եւ այդ շրջապատի մեջ։ Այդ շրջապատի մեջ են Արադ Միրզոյանը, Արայիկ Հարությունյանը, այս խումբը պատական չի ձևավորվել, նրանք ֆիզիկապես չեն գնացել, ասենք բարերում վիսկի խմել կամ կոնյակ խմել, նրանք մտքերի փոխանակում են իրականացնում, այս լիբերալ, այսպես կեղծ լիբերալ արժեքները շատ բնորոշ եւ բովանդակային է ազգագրական այս խմբի համար, որի գլխավոր, այսպես ասած, պարագլուխը Հրանուշ Խառատյանն է, ով տարբեր փաստաթղթեր ի դեպ պատրաստել, շատերը դրա մասին չգիտեն, այդ թվում 2010 թվականի ակադեմիայի հայտնի ստորագրահավաք ակադեմիկոսների, որի արդյունքում պետք է ազատվեր Նիկոլ Փաշինյանը բանդից, 2018 թվականի ապրիլի 20-ի ազգագրության և հնագիտության ինստիտուտի գիտաշխատողների նամակը Սերժ Սարգսյանին հրաժարական պահանջելով, որը չկա այսօր, ցանցում ոչնչացված է, հասկանում եք, 40 մարդ է ստորագրել, գիտնականներ, որոնցից ոչ մեկը այս պահին չի բերում բնօրինակը կամ ստորագրված իր թուղթը, ինչ որ մի աներևույթ ձեռք ամբողջ ցանցով, որ ողողված էր այդ օրերին, ես հիշում եմ, համվել է։ Ուրեմն այս հայտարարությունների հիմքում, եթե ծանոթանանք ազգագրագետների այս նյութին, որ նրանք հրապարակում են, ինչպիսի ձոներ, ինչպիսի փառաբանումներ կան Թավշյա ոչ բռնի ժողովրդական կոչված խեղկատակության, ամեն ինչ տեղն է ունենում։ Ուրեմն այդ միջավայրի ծնունդն է այդ գաղափարը, որը դրվում է վարչապետի շուրթերին և դա հնչեցվում է։ Հիմա ինչ է նշանակում հայրենասիրություն։ Ես վստահ եմ, որ մենք հայրենասիրություն բառը և այն մարդիկ, ովքեր եկան իշխանության 2018, դրանք անհամատեղելի հասկացություն են։ Դրա համար հեռու պետք չի գնալ, պետք է ուղղակի նայել վարչապետի հարցազրույցները։ Այնտեղ որևէ հղում չկա հայոց պետականության, ավանդույթի, մշակույթի, ժառանգության վրա, այն արհեստական փորձերը, պապ թակավոր, չգիտեմ, գնալ Արտաշատի ավարակների շուրջ նկարվել կամ Վարդան Մամիկոնյանի խոնարհված ծառի բնի կողմ նկարվել, դա ավելի շատ խեղկատակային ինչ-որ մի բեմադրություններ են, քան թե հայրենասիրություն ցուցադրելու արհեստ։ Դրանք արհեստական ինչ-որ մի հատ օրակարգային բաներ են մտցնում, որ վարչապետը նաև կապ ունենա ինչ-որ առումով պատմության հետ։ Ցավոք ստի, այսօրվա իշխանություններից ոչ մեկին ես 10 տարի շարունակ չտեսա ծիծեռնակաբերդում, չտեսա որևէ հետաքրքրություն հայոց ցեղասպանության թեմայի հանդեպ։ Այն, որ հակնվում գնում էին 4-րդ և 10-րդական գիծի պես քառորյա պատերազմին համազգեստեին հակնում, դա արվում էր լեգենդի համար, հասկանալի որ սանց պատրաստել են բավական երկար ժամանակ։ Այդ մասին տեղյակ է նաև ընդդիմությունը, թե ովքեր են իրանք, ողջունները իրենց, որտեղ ես վստահաբար կարող եմ ասեմ, որ ընդդիմության ներկայացուները, որ այսօր շապիկ են պատռում, անեցկներ են տեղում, հայոյանքներ են տեղում, նրանք հոյակապ գիտեն Նիկոլ Փաշինյանն ով է, ինչի համար է պատրաստվել, գիտեն յուրաքանչյուր իր թիմակցի Նիկոլ Փաշինի ինքնությունը, այդ թվում նաև կրիմինալ անցյալները։ Այնպես որ չստացվի, թե ես միայն Նիկոլ Փաշինյան և իր թիմին եմ թիրախավորում, ես անգամ բարձից եմ քննադատում, որ ինձ կարող եմ թույլ տալ երկու կողմին էլ քննադատել։ Պարոն Դեմոյան, ի դեպ Նիկոլ Փաշինյանը մինչև 2018 թիվը սկզբունքորեն որպես պատգամավոր, որպես այսպես հասարակական կամ քաղաքական գործիչ, սկզբունքորեն նա չի այցելել ցեղասպանության հուշահամալիր, սա իր սկզբունքն է եղել, և
Այսօր նա ժամանակին ասում էր, որ ցեղասպանության ճանաչել այդ գործընթացը զուտ Սփյուռքի գործն է, մինչդեռ հանձնակատարը Սփյուռքի հարցերով Զարես Սինանյանն ասում է, որ գործընթացը ավարտված է, ցեղասպանության ճանաչումը մեզ ոչինչ չի տվել, ինչպես կգնահատեք այս արտահայտությունը։ Գնահատականի հայելային դրսևորում, այսինքն ճիշտ հակառակը, ինչ պետք է ասեին, որը չասեցին, բայց ասեցին հենց այդպես, հա, հայրենասիրությունը սխալ է եղել, մեր բանը ցեղասպանության միջազգային ճանաչումը էլ չպետք է շարունակենք, որովհետև դա մարտավարական խնդիր է, ռազմավարական խնդիր չենք ուզում, իրականում բացահայտում ենք այսպես։ Եթե խոսում ենք ցեղասպանության մասին կամ միջազգային ճանաչման ուղղությամբ ջանքեր են գործադրում, ապա դա անհանգստացնում է Թուրքիային եւ ինչ որ կերպ նաեւ Ադրբեջանին։ Հետեւաբար դա չպետք է անենք եւ պետք է դադարեցնենք, որ որևէ կերպ անհանգստություն չպատճառենք Թուրքիային եւ Ադրբեջանին։ Կարևոր է սահմանների բացումն է։ Ես երբեք չեմ ասում, որ սահմանների բացումը, հարաբերությունների հաստատումը դա վատ բան է, դա անդրաժշտություն է։ Հարևանների հետ պետք է ունենալ բարիդրացիական հարաբերություններ, բայց տեսեք, այս թեզը, որ ես ասեցի, սա տրամաբանությանն է տրվում, այսինքն տրամաբանը ոնց կարող ես դու թշնամական հարաբերություններ ունենաս կամ թշնամաբար տրամադրես ամերիկական հարևանների հետ, բայց ինչպես են ծախում սա մեր հասարակությանը, ծախում են ցեղասպանությունը մերժելու գնով, դա ժխտողականության եւ մերժելու դրսեւորում։ Ժխտողականության ինչ որ դրսեւորում, որը քրոյին հետապնդել եւ քրոյին պատժելի է իդե։ Իսկ եթե սկզբունք բառը օգտագործենք, չէ՞, դուք ասացիք սկզբունքորեն չէր գա, սկզբունք բառը անհամատեղելի է Նիկոլ Փաշինյանի գործելավոճի հետ, որովհետեւ ես կարող եմ ընդամենը մեկ օրինակ բերել։ Նիկոլ Փաշինյանի թիմակիցների շրջանում առնվազն 3 հոգի կան, որոնք տարբեր քրեական գործերով ցուցմունքների տեսքով, այդ ոչ թե քրեական գործն է այդպեսին, այլ ցուցմունքներ, որոնք արգա են քրեական գործի շրջանակում, մեղադրվում են հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտում գողություններ կատարելու, անօրինական ներխուժումներ իրականացնելու, նյութական վնաս հասցնելու համար։ Հիմա սա հանրայնացում եմ ոչ առաջին անգամ, եթե իրենք սկզբունքային լինեին եւ սկզբունքայնություն ունենային, գոնե ինձ կհրավիրեին համատեղ ինչ-որ բանավեճի, տեսնեին, թե ես ինչ նկատի ունեմ, կարող ես զրպարտում եմ իրենց, կարող ես դատի տալ, բայց այսօրվա իշխանությունները ցանկացած բացահայտում, որը այսպես կարելի ուղղակի հենց իրենց աչքի առաջ ասել եւ ի ցույց դնել, իրենք պատասխանում են շատ փորձված եւ միակ վստահելի մեթոդով, լռությամբ։ Լռենք, ուրեմն այդպիսի բան չկա, չկա նաև այն մարդը, որը դա ասում է։ Իդեպ ինչ տեղ ունեցավ 2018-ին, դա նույնպես հետաքրքիր է, ինչու երկար ժամանակ բացակայելուց հետո, չէ՞ որ ես գործողման մեջ էի Հարվարդի համալսարան, վերադառնալուց հետո այսպիսի ագրեսիվ շնագայելային այսպիսի մեթոդով հարցակվեցին ծիծեռնակաբերդի վրա եւ վերջո են սարկեցին, չէ՞, այդ կոնֆլիկտը, հատուկ հրահրելով այդ կոնֆլիկտը, որպեսզի մեկուսացնեին ինձ։ Ես նպատակ չունեի շարունակելու իմ աշխատանքային գործունեությունը որպես հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն։ Բայց տնօրեն ցանկություն չունեի։ Բայց իրենց նպատակն էր ընդհանրապես մեկուսացնել ինձ թանգարանից, որևէ առնչություն չունենա, այսինքն բաժնի վարիչի կամ հույսը տնօրենի խորհրդականից է։ Գիտեք, տնօրենի խորհրդական միշտ որպես բան նախկին տնօրեններ աշխատում են։ Բայց խնդիրը դրված ամիջապես մեկուսացնել, միջոց օպերացիայի գլխավոր պարագլուխը Հրանուշ Խարացյանն էր, որը սպասարկում էր Նիկոլ Փաշինյանի գաղափարախոսական եւ գաղափարական ձևակերպումները։ Եվ այստեղ տեսանք շատ ակնհայտ մի գործելավոճ, որ իմ վտանգը, այսինքն իմ ընդդեմ գտնելու վտանգը խիստ անցանգալի էր, որովհետեւ եթե գանք Զարես Սինանյանի խոսքերին եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարության հայրենասիրության, շղթան փակվում է։ 2018-ի աշխատավոճը ծիծեռնակաբերդում ինձ ամբողջովին մեկուսացնելու նպատակը հենց այդ հայտարարությունների հետ գալիս փակվում են մեկ շղթայի մեջ։ Պարոն Դեմոյան, այսինքն կարելի արձանագրել, որ Զարես Սինանյանի հայտարարությունը քրեորեն հետապնդելի է։ Միանշանակ։ Դրա մեջ պահպանակում է ժխտողականության դրսևորում, որովհետև ինչ է նշանակում ավարտվել է դա գործընթաց, որը երբեք չի ավարտվում։ Եվ չի ավարտվի նույնիսկ անպարագայում, եթե պատկերացնենք, որ Թուրքիան առերեսվել է իր մեխսագործությունների հետ, հա, անցյալի։ Թուրքիան պատրաստվում է հատուցում տալ նյութական հողային, նույնիսկ այդ պարագայում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի ազդարում, ավարտի ազդարումը դա հանցագործություն է համարվում։ Զարես Սինանյան այդքանը չի պատկերացնում։ Կամ իրեն ուղղակի
ստիպել են սեղմել մտահորի զոնը եւ արտաբերել այդպիսի մի ֆրազա, այդպիսի մի միտք, որը չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին։ Իդե նույնը նաեւ կարող ասել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների կապակցությամբ։ Պարոն Դեմոյան, իսկ ՆՄՍՀ-ի հարցանի տեղադրման հետ կապված Թուրքիայի դժգոհությանը հնարավոր է օրվա իշխանությունը տեղի տա եւ ինչ որ փուլում էլ հերթը հասնի ցեղասպանության հուշահամալիրին։ Դեսեք, հարցը բոլորովին այլ տեղ է։ ՆՄՍՀ-ի հուշարձանի տեղադրման որոշումը ովքեր են կայացրել։ Նույն քաղաքացիական պայմանագրիչը, ֆրակցիան ավականու մեծամասնությունը քաղաքացիական պայմանագրին է, ճիշտ է։ Որոշումը քվեարկությամբ կայացվել է ներկա քաղաքական վերնախավի կողմից։ Հեր կողներ կան, կարծես թե հերքում չկա, չէ՞, որովհետև ավականու որոշմամբ է կայացվել դա, այո։ Ովքեր էին ներկա այդ հուշարձանի բացմանը։ Ներկա էր Երևանի փոխքաղաքապետը, նույն իրենց թիմից, չէ՞։ Հիմա տրամաբանական նույնիսկ վերցնենք այդ գործիքակազմը, շատ են սիրված այդ բառը։ Եթե ԿՊԱ-ականները որոշում են, որ պետք է այդ հասարակական նախաձեռնության առաջարկը բավարարվի, հուշարձանը պատրաստում է, հուշարձանը տեղադրում է, հուշարձանը իր ներկայությամբ ԿՊԱ վարչության անդամը ներկա է եւ խոսք է ասում քաղաքապետ, փոխքաղաքապետ Ավինյանի մասին է խոսքը։ Դրանից հետո լինում են իրարամերժ հայտարարություններ։ Վարչապետը ասում է, որ սխալ է, ասել չէ։ Այո։ Թուրքիայի կողմից են ակնարկներ են անում, որ դա պետք է շուտապույտ ապամոնտաժվի։ Հարցը ես չեմ ուզում բերել մինչև ծիծեռնակաբերդը դնել չդնելու հարցին։ Հարցը բոլորովին այլ հարցության մեջ է, որը ցավոք սրտի մեր թուրքագետները, որոնք այսօր բացահայտ և թակուն կերպով համագործակցում են ներկա վարչախմբի հետ, բացեմ ես ասում, դա մեղադրանք է։ Այսօրվա մեր թուրքագետները և ընդհանրապես ակադեմիական հանրույթը վախից, հարմարվողականությունից ելնելով, ինչ-ինչ շահերից ելնելով, սկզբունքայնության ունենալու պատճառով նաև հարում է իր գործունեությամբ և պարապ վերաբերմունքով, այսինքն որևէ հայտարարություն, որևէ գործողության չմասնակցելով։ Այսինքն այդ լռությունը շատ հարմարվողական է, գիտեք, ինչու ես ասեմ, ինչու հայտնվում տեսադաշտում, երբ որ իմ տեղը կարող են ասեն մարդիկ եւ կարող է փորձանքների մեջ ընկնեմ։ Դա վտանգավոր հարմարվողականությունն է։ Իրականում ներկա վարչախումբը Հայաստանի Հանրապետության հասարակության քաղաքացիների դեմ իրականացնում է հիբրիդային պատերազմի գործելավոճ։ Հիբրիդային պատերազմի գործելավոճը բերում է այսպիսի արդյունքների։ Երբ որ մի կողմից դրվում է, ça օրինակներից մեկը, այդ ՆՄՍՀ-ի գործողություն իրականացնող անձանց հիշատակին նվիրված հուշարձան, մյուս կողմից արվում է ճիշտ հակառակը, կասկածի տակ դրվում դրա նպատակահարմարությունը։ Սա հիբրիդային պատերազմի, հոգեբանական հիբրիդային պատերազմի դրսևորումը։ Հիմա եթե ավելի խորանանք, սա մի փոքր այսպիսի գործողությունն է, որով այն գործընթացը, որ Թուրքիայից սկսել են, հա, հարաբերությունների Ռուբեն Ռուբինյան եւ այն եւ այլն, մեր իսկ ձեռքով ական է դրվում այդ գործընթացի տակ։ Բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Եթե կա ինչ-որ առաջընթաց, հա, հայ-թուրքական հարաբերություններում, որ տեսեք հիմա, հա, սահմանը կբացվի, երկկողմ հարաբերությունները կհաստատվեն, ում է դա ձեռնտու, իհարկե արևմուտքին, որովհետեւ եթե սահմանները բացվում են, ինչ-որ հարաբերություններ հաստատվում են Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի միջեւ, ապա դա ձեռնտու չի առաջնորդում ռուսական կողմ, որովհետեւ ռուսական սահմանապազորքի եւ 102 բազայի նպատակահարմարության հարց կլինի։ Եթե չկա անվտանգության ապահովում, ես չեմ ասում, որ Հայաստանն ու Թուրքիան, եթե հանգարց որոշում կայացվի, հայտնվեն նույն անվտանգային համակարգում, տեսականորեն եմ ասում, ՆԱՏՕ-ի երկիրներ դառնան, հա, երկուսն էլ։ Մեկը կա, եւ դա երկու սահմանագիծը դառնում է երկու ՆԱՏՕ-ի անդամ երկրների սահմանագիծ, որտեղ փակ լինելը աբսուրդ է, չկա այդպիսի բան։ Հիմա ինչպիսի ականներ պետք է դրվեր, իմ պատկերացումով ՆՄՍՀ-ի արցանի տեղադրման հարցի բարձրացումը, տեղադրումը եւ այն հերքումը, ահա այդպիսի հիբրիդային պատերազմի դրսևորումը։ Այսինքն գնում է մի գործընթաց, հետո այդ գործընթացի տակ մենք դնում ենք ական, որը պետք է պայթեցվի։ Եվ դա ձեռնտում է եւ թուրքական կողմին, որին դուք տալիս եք հնարավորություն քննադատելու եւ ասելու, որ տեսեք, համ գործողություն են սկսում, համ էլ
մեզ բան են անում, էլ այսպես ծակում են այսպիսի բաներով, անդադար հիշեցնելով ցեղասպանության հարցը. Դա ձեր ընտրուի ռուսական կողմին հասկանալի է, որպեսզի այդպիսի հարց սահմանների բացում չլինի եւ անվտանգության խնդիրը հայկական Հայաստանի ոչ կադաստրային, այսպես ասած, հանրապետության համար միշտ լինի. Պարոն Դեմոյան, հասարակական քաղաքական տարբեր շրջանակներից հաճախ ենք լսում, որ ասում են օրվա իշխանության կոնկրետ անձինք, կոնկրետ դեմքեր, կոնկրետ ներկայացուցիչներ թուրքական գործակալներ են, հասարակության մեջ արմատացած այս կարծիքը ինչով է պայմանավորված։ Դա անընդունելի ինձ համար, դա պոպուլիստական է շատ եւ ներելի այն առումով, որ շատ մարդիկ ուղղակի խիստ մասնագիտական, նեղ մասնագիտական գիտելիքներ չունելով կարող են տրվել եւ շրջանառության մեջ դնել այդպիսի թեզեր։ Բայց ինչպիսի բացատրություն տալ, հենվելով հայտարարություններին, գործելով ոչին, այլ անհանգամանքին, որ շատերը ներառված են եղել տարբեր թուրքական գրանտային ծրագրերում, որոշ անձինք եղել են Թուրքիայում, տեսեք, Արայիկ հարությունում, որևէ մեկ ընդդիմադիր գործիչ, որևէ մեկ ընդդիմադիր գործիչ խորհրդանում հարց չի դնում, թե նախկին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը եւ ներկայիս Վարչապետի աշխատակազմի ղեկավարը, դուք հասկանում եք ինչ է նշանակում Վարչապետի աշխատակազմի ղեկավարը, դա նշանակում երկրորդ մարդ։ Հա, իր կենսագրություն, եթե բացեք կառավարության կայքերի պաշտոնական, այնտեղ տեսնում եք, որ Արայիկ Հարությունյանն 4 տարի մասնակցել է ինչ որ հայ-թուրքական երիտասարդական հաշտեցման հանձնախմբի աշխատանքներին։ Այն ժամանակ, ասենք, եթե ես պատրաստում եմ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում, հա, թանգարանը պատրաստում ենք 2015-ին ընթարցակում ենք, պարզվում է Արայիկ Հարությունյանը եւ նրա նմանները զուգահեռ թուրքերի հետ հաշտություն են քննարկել։ Եվ այստեղ պատահական չէ Արայիկ Հարությունյանի եւ Հովհաննես Հովհաննեսյանի փողոցային ներխուժումը, պատահական չեն դրանք։ Դրանք հստակ ծրագրեր եւ ռազմավարություն են եղել։ Հիմա Արայիկ Հարությունյանի հաշտեցման գործընթացի մասնակցելը, հարգելի ընդդիմադիրներ, միգուցե հարցնեք, կանչեք, դուք իրավունք ունեք, չէ՞, ընդդիմադիրներ, կանչեք Արայիկին, հարցեք, որտեղ, ինչ պարագայում, ինչպիսի ձևաչափով է Վարչապետի աշխատակազմի ղեկավարը մասնակցել թուրքերի հետ հաշտեցման գործընթացը։ Ռուբեն Ռուբինյան ուսում է ստացել, այս իրեն ասած, նախ հեղափոխական շրջանում Ստամբուլյան համալսարաններից մեկում։ Եթե գից քաշենք, ասենք, բասրանք ովքեր են, ես ձեռնպա եմ մնում ուղղակի մեղադրանքներից, եթե դա մեղադրանք է հնչում, թուրքական գործակալ, չգիտեմ, ագենտներ, շպիոններ եւ այլ։ Ես ընդհանրապես ասում եմ մասնագիտական ձևակերպում։ Եվ այստեղ պետք է հասկանանք նաեւ մեր թուրքագետների ոչ ազնիվ պահվածքը հանրության նկատմամբ, որոնք չեն ասում։ Շատերը գիտեն եւ շատերը նույնպես կրում են այդ ինքնությունը։ Մենք գործ ունենք ռուս-թուրքական համատեղ նախագծի հետ, որի արդյունքը թավշա հեղափոխությունն է, հետագա գործընթացներն են, պատերազմն է, պատերազմից հետո ստեղծված իրավիճակն է, միջանցքային տրամաբանություններն ու տրամադրություններն են, անկլավային տրամադրություններ, որոնք անընդհատ Հայաստանի համար պետք է ստեղծեն անհանգստություններ անվտանգության համակարգում։ Իսկ այդ անհանգստություններ ստեղծելն ու վտանգների ստեղծումը սպասարկում է ներկա քաղաքական վերնախավը եւ իրենց հետ ակուցված ակադեմիական եւ ոչ ակադեմիական հանրույթները։ Սա դաժան մանաձևն է այսօրվա իրականության։ Պարոն Դեմոյան, արդյոք պատահականություն է, որ հենց օրինակ հայոց պատմության դասագրքերի նոր չափորոշիչների մշակման հանձնաժողովում ներգրաված են եղել անձինք, ովքեր վերապատրաստվել են ժամանակին Թուրքիայում, ինչ-ինչ հմտություններ են անցել, հա, այս անձանց ներգրավվածությունը հանձնաժողովում արդյոք պատահականություն է։ Իհարկե ոչ, պատահական չի, ես այդ մարդկանց շատ լավ գիտեմ, կան մարդկանց տեսակներ, այսպես կոչված սկսնակ ինտելեկտուալ գիտնականներ, որոնք տարբեր դրամաշնորներ համար պատրաստ են ամեն ինչ։ Հա, եթե կա դրամաշնոր, ամեն ինչի դա ոչ միայն նյութականի պահակա այստեղ, նաև երևալու, առանձնահատուկ երևալու ձգտումը, հա, փոխվելու ընդհանուր դրամատուրգություններից, մեծամասնությունից, մեծամասնության կարծիքից եւ ցույց տալ, որ ինքը բոլորովին այլախոհ է եւ այլ կարծիք ունի, դա հայտնի բան է։ Հիմա պատահական դիպվածով, տեսեք, ես վերլուծեցի եւ գրախոսական գրեցի առավոտ հերթում 9-րդ դասանի պատմության դասագրքի վրա։ Դա կատարյալ խայտառակություն է, դա ֆիասկո է եւ 2014-ին դա տպած, չասեմ թե միայն ես Փաշինյանականներին եմ քննադատում կամ Արայիկ Հարությունյանին, 2014-ին այդ ձևով տպելը խայտառակություն է եւ նույն ձևով լրամշակված
փոփոխություններով 2019-ին դա կրկնակի հայտարարություն է։ Հիմա ողբերգությունը այն է, որ որևէ մեկ պատասխանատու չկա։ Չէ՞ որ երբ որ գրվել է գրախոսականը դա տպվել է, դա ենթադրում է, որ խոտան է տպվել 20,000 օրինակով։ Պետությանը հասցվել է նյութական վնաս, այդպես է դուրս գալիս, չէ՞, եթե այդքան ծավալի սխալ կա, նշանակում է խնայվել են գումարներ կամ յուրացվել են գումարներ, ավելի ճիշտ կլինի, սրբագրիչի աշխատանքի համար։ Այդքան սխալներով, բովանդակային, փաստագրական, սրբագրական սխալներով դասագիր գրանցնել երեխային կրկնա հանցագործությունը։ Այսօրվա նախարար Ժան Անդրեասյանին կարծես թե դա չի ուզում։ Գիտեք ինչ են ուզում։ Իրենք հիմա ուզում են հետին թվով մի թռիչք կատարեն, ասեն նոր չափորոշիչներով տպագրելու ենք դասագրքեր։ Իսկ ով է հետաքննելու եղածը։ Այս պահին դեռ երեխաները սովորում են այդ դասագրքով, այսինքն 9 տարի շարունակ եւ 4 տարի ձեր իշխանության օրոք քաղաքացիական պայմանագրի օրոք վերատպված լրամշակված, այդպեսի հայտարարակ ձևով մատուցված դասագրքերով, ով է հետաքննելու պատասխանատուները։ Պարզվում է, որ ոչ ոք։ Խոտանը եւ յուրացումները ակնհայտ են, որևէ կասկած չունենակ, որ դասագրքային մաֆիան որ կա, սա արդեն մոտ 20-25 տարի ձևավորված մաֆիա է։ Այնտեղ է որոշում, թե ով պետք է գրի, ով ինչքան հոնորար պետք է ստանա, որ տպարանում պետք է գրեն, տպագրեն ատկատների համար, հիշեք սա։ Տպարանների ընդրությունը նույնպես ատկատային բան ունի։ Եվ նախարարությունով կամ մարդիկ, ովքեր ընդրում են պատմաբանները, որպեսզի ստանան նույն ատկատային միջավայր, հա, մենք ձեզ ընդրում ենք, որպեսզի դուք գրեք այսինչ այնինչ գլուխը, ձեր աշխատավարձից այսքանը պետք է գա հետ։ Սա ոսկե կանոն է եղել։ Եվ գտնում եմ, որ պահպանվել է նաև թավշա հեղափոխականների օրոք, այդպեսի կանոն, միգուցե կարող է փոքր թեթևացած ձևով։ Հիմա գլխավոր հարցը Ժան Անդրեասյանին, ով է պատասխան տալու, եւ ինչ հետաքննական մեխանիզմներ են իրականացվում, որովհետեւ ներկա դասագրքերի խոտանը, որը 4 տարի շարունակ հրամցվել է երեխաներին, նրանց տրավմայիկ են ենթարկել, ոչ որակյալ լուսանկարներով, ոչ որակյալ բովանդակությամբ դասագիր հրամցնելով, դա քերիորեն հետապնդելի արարք է, հարգելի ազգային անվտանգության ծառայություն, հարգելի ոստիկանություն։ Բացի դրանից, այնտեղ կա մա իրավունքների, հեղինակային իրավունքների կոպիտ խախտում, երբ որ մահացած մարդուն նորից առանց նշելու իր մահացած դնելու հանգամանքը 2019-ին վերահրատարակել են դասագիր, նշել են թավշա հեղափոխության մասին գլուխ, երկու հրատարակություն էլ՝ Աշոտ Մելքոնյանի եւ Վլադիմիր Բարխուդարյանի։ Վլադիմիր Բարխուդարյանը մահացել է 2017 թվականի մարտին։ Ումնես Մարտուանով նորից դրել են դասագրքին որպես գլխավոր խմբագիր եւ թավշա հեղափոխության գլուխ են ներդրել։ Աշոտ Մելքոնյան հոխորտում է, թե գնացեք, ես ձերքերս լվանում եմ, գնացեք ավելի լավը գրեք, այն ժամանակ կտեսնենք։ Այսպեսի գավառամիտ ձևակերպումների փոխարեն լավ կլներ կանգնել եւ ուսուցիչների եւ ծնողների առջեւ ներողություն խնդրել, անբովանդակ, անգիրագետ եւ անճաշակ հրատարակություն պատրաստելու համար։ Դա ինչ որ ձև ազնիվ կհամարի, բայց Աշոտ Մելքոնյանը այն ակադեմիկոսն է, դիտեք իշեք, որ ակադեմիկոս է դարձել կոպիտ խախտումով, ակադեմիկոս դառնալու կա ձև, կանոնադրություն։ Ակադեմիկոս դարձավ նա, եւս մեկ գիտնական ակադեմիայից, ես անձամբ եմ լսել փող պրեզիդենտից, ակադեմիան երիտասարդ տասնելու համար։ Այդպիսի բան չկա գիտության մեջ, հասկանում եք, ինչ որ հաստատություն երիտասարդ տասնելու համար ակադեմիկոս չեն ընտրում։ Աշոտ Մելքոնյանի կենսագրության մեջ սա է, որտեղ նա չունի որևէ մենագրություն կամ գիտական լուրջ մշակումներ, տեսական հիմնավորումներ, նոր դա է պահանջում ակադեմիկոս լինելը։ Եվ եթե հիշում եք 2017-ի հայտնի միջադեպը, երբ որ ակադեմիական բազմահատորյակը տպել էին հայտարարակ ձևով, խոտան բառից բուն իմաստով, եւ որ մենք գրախոսեցինք ցեղասպանության թանգարանում, ինչ արեցին, ակադեմիան ստեղծեց հանձնաժողով համահեղինակների մասնակցությամբ, ներառեցին նաև Հարություն Մարությանին, ներկայիս տնօրենի ցեղասպանության թանգարանի, որովհետև նա տնօրինացուն էր, պետք է ասել են, որ եկ էստեղ մասնակցի ես կեղտոտ գործին, որովհետև քեզ տնօրեն ենք դարձնելու շուտով, հանձնաժողով ասեցին, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ ճիշտ է գրված, իսկ մեր գրախոսականը 80 էջանոց փոքրիկ մենագրության ձևով ենք տպել, այդքան շատ սխալ կար, ընդամենը 1 հատորը 8 հատորից։ Պարոն Ռեմոյան, նաև անդրադառնանք վերջերս աղմուկ բարձրացված իր այսպես մի փաստի, թանգարանում թղթեր այրվեցին, ասում էին, արձագանքեցին, որ դրանք սևագիր պարզապես թղթեր են եղել եւ կարիք չկար մեծ աղմուկ բարձրացնել դրա շուրջ։
Այ ինչպես եք վերաբերվում, արդյոք այլ տարբերակ չկար այդ թղթերը ոչնչացնելու, եթե նկատի առնենք, որ այս պահին հատկապես այդ թեման բավական զգայուն է։ Ձեր ժամանակ, երբ որ պետք էր թղթեր, այսպես ասած, մի կողմ դնել կամ ոչնչացնել, այսպես բռնում եւ այրում էիք, բացերի բաց։ Տեսեք, նախ, որպեսզի ճիշտ լինի, թանգարանում չէր, դա թանգարանի հարակից հատվածում էր, բանվորական շենքի մոտ։ Թանգարանում ընդհանրապես կրակը միշտ դիտվել է որպես վտանգ, որտեղ միշտ հրդեհավտանգ իրավիճակ կա, ծեռնակաբերդում գիտեք, բաց կրակը դա սարսափելի բան էր մեզ համար։ Եվ անդադ այդ հրդեհումները, որ հրավարությունների արդյունքում ելնում էին, հիշում եք, զորից կրակում էին ռեստորաններից հրավարություն, և ամբողջ մեր աշխատանքը փոշիանում կամ մոխրանում էր ավելի ճիշտ ասած, որտեղ այդ հրավարության արդյունքում չէր հասցնում արել, ընկնում էին 4 խոտազանգվածի մեջ։ Մեր ժամանակ մենք հաշվի ենք առնում հետևյալ անվտանգային հանգամանքը, որ ցանկացած սևագիր թուղթ, դա վարչականի մասին է խոսքը, այսինքն կնիկ է դրվել, նորից այդ նամակը տպվել, որտեղ ուրիշ բան պետք է ուղղվեր, հա։ Քանի որ թանգարանը ռեժիմային այսպես պահպանության օբյեկտ էր, և այնտեղ կար խիստ հետաքրքրություն, շատ չբացահայտեմ, թե ովքեր հետաքրքրված կլինեին, այնտեղից ցանկացած տեղեկություն հանել, թեկուզ սևագրի տեսքով, եթե դա նետային աղբարկղ։ Իմացող մարդիկ գիտեն աղբարկղի պարունակությունը, որպես նույնպես ինչպես օգտագործեն հետախուզական նպատակներով։ Կար ներքին հրանք, որ դրանք պետք է ոչնչացվեն, խոսքը վարչական թղթերի մասին է։ Բոլորովին այլտեղ, որպեսզի դա թանգարանի տարածքից դուրս լինի, որևէ հետ չլինի։ Խոսքը փոքր ծավալի թղթերի մասին է, անշուշտ, ոչ թե մեծածավալի ինչ-որ բանի։ Բայց այրված նյութերի մեջ մենք տեսնում ենք նաև գիտաօժանդակ նյութի մասը, ինչ են գիտաօժանդակ նյութը, նորից ասեմ, որ թույլատրություն չստեղծվի, դա թանգարանի բնօրինակ նյութեր չեն, այսինքն ֆոնդային գրանցված նյութեր չեն։ Եվ ես իմ պարտքը համարեցի փառատել այդ վախերը, այլ ոչ թե օգտագործել ստեղծված իրավիճակը հերթական անգամ ինչ-որ մարդկանց քննադատելու։ Քննադատելու օբյեկտը մենք է, դա տնօրինն է։ Տնօրինն ինչու է նշանակում, ոչ թե հրահանգներ տա, որոշումների տակ հրամաններ ստորագրի, այլ նաև վերահսկի աշխատանքային բոլոր ուղղությունները և թույլ չտա նման միջադեպեր։ Այո, համարում եք ասիատեր քննադատության Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենն է, իսկ եթե համար երկուսը ասենք, դա այդ տնօրենին ընդրած հոգաբարձությունների խորհրդի անդամներն են։ Իրանց կվերադառնանք շուտով։ Այդպիսի բան անթույլատրելի է, անթույլատրելի է ցեղասպանության տեսարաններով լուսանկարների թեկուս սևագիր այրումը, այն դեպքում, երբ որ ցանկացած անձ այսօր լինի ՀՀ քաղաքացի թե օտարազգի, ունի սա լուսանկարելու հնարավորություն, տեսանկարելու հնարավորություն և հանրայնացնելու հնարավորություն։ Ինչ որ տեղը ունեցավ, ցավոք սրտի։ Ցավոք սրտի, որովհետև առաջին հարվածը հուժկու, առաջին չէ, շարունակական, առաջին հերթին դա հարված էր թանգարանին։ Իսկ սա շարունակական հարվածներն են ծիծեռնակաբերդին և Հայոց ցեղասպանության թանգարանին Հարություն Մարությանի կատարմամբ։ Մեղադրանքը նաև հավասարապես բաշխվում է հոգաբարձությունների խորհրդի անդամներին։ Իդեպ վերջիններիս արդեն ես լիարժեքորեն ինձ իրավունք եմ վերապահում մեղադրել նաև մի քանի քրեորեն հետապնդելի առարկների մեջ հանցակցության մեջ։ Իմ ցուցումներին եմ ես հողում տալիս, այլ ոչ թե քրեական գործում այդպիսի մեղադրանք կա։ Խնդրեմ, ժամանակի ընթացքում կհրապարակեմ քրեական գործի, իդեպ այդ գործը հարուցել է Հարություն Մարությանը, ոչ թե ես։ Ես անձամբ չեմ հարուցել, ես տվել եմ ցուցումներ։ Այդ ցուցումներում կան փաստեր, վկայություններ, իրեղեն ապացույցներ, տեսագրություններ և լիքը մարդու անուններ, շուտով կհրապարակեն երևի դատական։ Հույս ունեմ, որ կմտնի դատարան այդ գործը, այլ չի կարճվի, լիահույս եմ, դեռ հույսեր կա արտահայտության առումով։ Այնպես որ վերադառնալով թեմային, այդպիսի սխալ կոպիտ գործելավոճը, տխայտառակ գործելավոճը և չի կարելի որևէ կրիչ ցեղասպանության տեսանկյունից դնել այրել այդպիսի, բաց այդ օրը ցերեկով, հա, կան եղանակներ, հա, ուտիլիզացնելու, հետքերը ոչնչացնելու, որպեսզի դա չլինի ինչ որ մի քամու, նույնիսկ տարած այդ թուղթը կնիկով կամ սևագիր կամ կապույտ կնիկով կարող է լինել տեղեկություն չար ձեռքերում, չար նպատակների համար։ Պարոն Դեմոյան, նաև այսպիսի մի հարց, ինչ է կարծում Թուրքիան կադաստրի թուղթ ունի, ինչ որ փուլում Փաշինյանը սկսել է, այսպես ասած,
չարչարկել, հա, այս թեման, թե մենք երկիր ենք, որ չունենք կադաստրի թուղթ, չունենք հողու հայրենիք, այսինքն մտավախություն չկա, որ ինչ որ փուլում էլ կհայտարարվի եւ կասկածի կենթարկեն մեր ազգային ինքնությունը հայտարարելով, օրինակ թե գնչուական թափառախումբ ենք։ Դե առաջին կրակոցը չմոռանանք, Շուշին դժգույն, հա, ում էր պետք, դա ադրբեջանական քաղաք էր եւ այլ եւ այլ։ Դա արվեց պատերազմի այն երբ որ շոկային իրավիճակում է, կրկնակի էլեկտրոշոկի ենթարկեց։ Եկեք միամիտ չլինենք։ Խոսքս ուղում եմ Փաշինյան եւ ընկերություն քննադատողներին, խոսքս ուղում եմ նաեւ Փաշինյան եւ ընկերություն համակիրներին։ Ստեղծվել է մարդկանց խումբ երկար ժամանակ, պարապել են իրենց հետ, պարապացրել են, նախապատրաստել են համալիր գործողությունների համար։ Եթե ինքը կարծում եք, որ մի քանի կամազ որ բերեցին շրջաններից, փակեցին հրապարակը, հələ մի հատ գնացեք տեսնեք այդ կամազների վարորդները ովքեր էին։ Փորձեց ինչ-որ մեկը պարզել։ Նրանց նախապատրաստել են կոնկրետ գործողություններ իրականացնելու համար, որը մինչ այս փուլով ըստ պլանի որոշ հետևակի շեղումներով նրանք իրականացնում են։ Առաջի խոշորը դա Հայաստանի Հանրապետության հասարակության առանց այն էլ Բաղդադված, քայքայված հասարակության տարանջատումներ, փոխադարձ հակադիր հարվածող միմյանց հետ բախումների մեջ գտնվող խմբավորումների ստեղծումն է, այլ կերպ ասած հանրության բաղդատումներ, հանրության ներսում միասնականության հնարավորության բացառումը։ Իսկ ինչու է պետք միասնականության այդ զգացումը, չէ՞։ Միասնականության զգացումը դա ինքնապահպանության բնազդի նման մի բան է, որ պատերազմական իրավիճակում հանրությունը կարող է արագ ինքնակարգավորվել։ Ուրեմն առաջին հարվածը նրանք սև ու սպիտակների բաժանելով հիշում են, արեցին հենց այդ նպատակից ելնելով։ Երկրորդը, նրանց գլխավոր հանձնառությունը դա պատերազմ սպասարկելն էր, այսինքն ստեղծել այնպիսի մի իրավիճակ, երբ որ կհրավրվի պատերազմ, այդ պատերազմում հնարավորինս նպաստել դրա հոգուտ պատերազմը պատրիրողների, մենք գիտենք ովքեր են պատրիրողները, ակնհայտ, հոգուտ նրանց պատերազմի ելքի սպասարկումը եւ դրա առաջի ֆրազան հնչեց այդ առաջին ժամերին, եկեք պայմանավորվենք, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարի, դա բանաձևն էր ամբողջ պատերազմի, այդ բանաձևը արժեցավ 5000 կյանք, մնացած դժբախտությունները չասեմ, ինչ նյութական կորուստներ, վիրավորների մասին, գերիների մասին չխոսեմ։ Այսօր Փաշինյանը եւ ընկերությունը ընդհուպ մոտեցել են մյուս երրորդ գլխավոր նպատակակետին՝ Հայաստանի Հանրապետության որպես պետականության հարցականի տակ դնել։ Նրանք բաց տեքստով են ասում, այլ կերպ ուղղակի հնարավոր չի ասել, որ իրենց նպատակն է այստեղ բերել եւ իրականացնել հաջորդ գերագույն գլխավոր նպատակը։ Իրենց հետո կոչնչացնեն, թե կպահեն, կսպասարկեն այլ նպատակներ, մա դա երկրորդ հարց է, ես չգիտեմ։ Բայց ես ասում եմ փաստացի հայտարարությունների տրամաբանությունը։ Նպատակ է դրված իրենց միջոցով սկզբում մարգինալիզացնել պետականությունը եւ երկրորդը հարցականի տակ դնել նման պետականություն ունենալու նպատակահարմարությունը։ Իսկ եթե դրսից եկող հայտարարությունները վերցնենք, ինչ ուղերձներ ենք մենք ստանում, համակցելով կստանանք նպատակը եւ պատվիրատուներին։ Պարոն Դեմոյան, 1991 թվականից ի վեր հայ-թուրքական հարաբերությունների հաստատման 3 փորձ է արվել, բայց այդ 3-ն էլ ծախողվել են, քանի որ, ինչպես գիտենք, Անկարան նախապայմաններ էր առաջ քաշում, ինչպես է ստացվում, որ այս օրվա իշխանությունների պարագայում այդ հարաբերությունների կարգավորման գործընթացը այսչափ սահուն է ստացվում, կայծակնային արագությամբ է ստացվում, այսինքն ամբողջապես Թուրքիային գոհացնելու խնդիրը, որ իր առջև դրվել օրվա իշխանությունը կատարում է, կարող ենք այդպես։ Անկանոն չի, իմ պատկերացումը դա իմիտացիոն գործընթաց է։ Որևէ իրական նպատակ Թուրքիայի հետ, ոչ Թուրքիան է դա ազնիվ ցուցադրում, ոչ էլ Թուրքիային աջակցող խոշոր երկրները։ Իսկ Հայաստանի կողմից ենթադրում են, որ կա հպատակում։ Նրանք հպատակի նման իրականացնում են այդ ծրագիրը, դա իմիտացիոն գործընթաց է։ Հայ-թուրքական սահմանի ներկայացումը Թուրքիային որը բան չի տալիս։ Եվ որը բան չի տալիս Թուրքիային։ Ինչի համար են դա անում։ Միայն մի դեպք կա, որտեղ մի դրվակ, որտեղ Թուրքիան դա կարող է ձեռնտնել, եթե հաջողվի Ռուսաստանի ճնշման ներքո բացվի Սյունիքի միջանցքը, որը արձանագրված է նոյեմբերի 9-ի
Հա, հիշում եք հայտարարության մեջ բոլորը զարմացանք, բայց սա ի՞նչ կապ ունի։ Ուրեմն կապ ունի անընդհատ եւ անվերահսկելի խողովակ ստեղծվի Թուրքիա-Ադրբեջան, այնտեղից էլ հասկանում եք ուր։ Հիմնական նպատակը սա է, որտեղ կբեռներ կտեղափոխվեն Հայաստանի Հանրապետության տարածքով, Նախիջևանի տարածքով դեպի Ադրբեջան։ Միակ հետաքրքրությունը սա կարող է լինել, որտեղ Թուրքիայի համար այլ հետաքրքրություն չկա, ինչու պետք է նա այդ բանակցությունները շարունակի։ Երկրորդը, կան նաև հետաքրքրություններ, ես նշեցի, արևմտքի կողմից, թույլատրելով ռուսական ազդեցությունը այստեղ։ Կա նաև ռուսական կողմի հետաքրքրություն այդ սահմանների բացումը օգտագործել իր նպատակների, ռազմավարական եւ աշխարհակահաղական նպատակների համար։ Չմոռանանք, որ Ռուսաստանը նաև պետք է ատոմակայան կառուցի Թուրքիայում։ Իսկ ատոմակայան կառուցելու մասերը, որոնք հատուկ տեղեր են պատրաստում, ծովով չեն փոխադրում, որքան որ գիտեմ, որտեւ դա վտանգավոր է։ Նա մանավանդ պատերազմական իրավիճակում, եթե դիտեսակ ռուսական նավը խոցեցին Ստամբուլից ոչ հեռու։ Ուրեմն ամենապահով միջանցքը դա սաման բացելու պարագայում, այդ սամանը մեզ ընդհանրապես չի, այսպես ասեմ, գողացնելու, չի սպասարկելու, որպեսզի մենք ստանանք բեռներ, ասենք դիցուկ արաբական արևելքից, հա, մեր ծառայողական երկրներից կամ միջերկրական ծովից կամ Սև ծովից։ Դա Թուրքիան կվերահսկի, որովհետև Թուրքիայում կա բավական լուրջ անվտանգային համակարգ, որը այնպես կանի, որ այդ բեռնափոխադրումներից եւ շրջանառությունից Հայաստանը որևէ կերպ չշահի եւ չնպաստի այդ բեռնաշրջանառությունը Հայաստանի ինքնիշխանության կամ անվտանգության ուժգնացմանը։ Դա չի թույլատրվել։ Իսկ մենք ինչ ենք անում, դրոշակ ենք ծածկում, ասենք, տեսեք, Թուրքիայի հետ ամեն գնով հասանք նրան, ցեղասպանությունը մերժեցինք, ծալվեցինք, ինչքան հնարավոր է, թուկումուրը կերանք, նսեմացումները կերանք, բայց հասանք մեր գերագույն նպատակի, սահմանը բացում։ Իսկ սահման բացելը մի բան է, մեկ ժամետու սահմանը ցանկացած պարագայում կարելի է, ցանկացած մի փոքր կրագոցով, միջադեպով, նույնիսկ մի ոչխար սպանելով կարելի է փակել։ Պարոն Դեմոյան, անդրադառնալով Թուրքիա կատարած Փաշինյանի այցին, կխնդրեմ ասեք, ինչպես եք վերաբերվում նրա պահվածքին, Փաշինյանի նկատմամբ վերաբերվումքին, նկատի ունեմ նրա լիաթոք, Փաշինյանի լիաթոքցի ծաղը, Ալիևին, Էրդողանին բարևելը, ձեռքով բարևելը, Փաշինյանին երրորդ շարքում նստեցնելը, բարձրաստիճան հյուրերի ցանկում նրա անունը բարձրաձայն չհայտարարելը, այս ամենին ինչպես է, սա ինչի մասն է խոսում։ Երեք մի քիչի իմ արժանապատվությունից երևի, կամ թեկուզ ասեմ մեծամտությունից երևի, այս պարագայում այդ բառը օգտագործում էլի, ես գտնում եմ ուղղակի անիմաստ մեկնաբանել Փաշինյանի գործելաբուճը կամ պահվածքը, ինչ այս ասվածը երևի բոլոր այդ պատասխաններն են էլի նման։ Պատկերացրեք, երբ որ հյուր եք գնում, ինչ որ մեկը ձեզ միանում է, ասում է ես էլ եմ ուզում գալ, այդ հյուրին ասում են անկոչ հյուր, չէ՞։ Անկոչ հյուրին միշտ ափսե, պատառաքաղ, բաժակ նախատեսված չի լինում, որտեղ մեկ ուտող բերան է, չէ՞, հյուրերին սպասում են կոնկրետ քանակով։ Փաշինյանի կարգավիճակը դա է։ Թուրքիան եւ Հայաստանը չունեն հարաբերություններ, չունեն հարաբերություններ։ Եթե ներկա վարչակազմ ունենար արժանապատվության թեկուս նշույլ, ապա այդ հարաբերին ունենար հազար մի պատճառ չընդունել այդ հրավերը, հազար մի պատճառ կարելի էր հնարել, ինչպես օրինակ Ալիևը չգնաց մայիսի 9-ի, գիտեք, Շուկերտին, եւ ասեց, որ իր հոր 100-երորդ տարեդարձն է նշում, եւ դա պատճառ էր, որ ասեց չգնար, որպեսզի չնստեր Պուտինի եւ մնացած ԱՊՀ առաջնորդների կողքին։ Նույնը կարելի էր անել, բայց չէ, մեր քանի որ իշխանությունները պատրաստ են ամեն գնով ամեն ինչ անել, ամեն գնով ամեն ինչ անել։ Ուրեմն հարցը պետք է այստեղ ոչ թե Փաշինյանի պահվածքը, ժպիտը, ժեստիկուլացիան քննարկել, այլ քննարկել իրենցից օր առաջ ազատվելու հնարավորությունը օրենքի սահմաններում։ Իսկ օրենքի սահմաններում այ օրի անում են հայտարարություններ, որոնք, ինչպես նշեցին, քրեորեն հետապնդելի են, պարոն Դեմոյան, իրավական հետևանք կունենան այս ամենը, իրավական որ դեպքում կամ կունենա իրավական հետևանք։ Իրավական հետևանք ունենա, եթե գա գիտակից մարդկանց խումբ, դա հրաշք տեղ ունենա, հասարակությունը ինչ-որ ձևով դուրս գա թմբիրից, հասկանա, որ այսօր այդ վտանգը շատ
բացահայտ կերպով է մոտենում յուրաքանչյուրիս, յուրաքանչյուրիս անատապես, յուրաքանչյուրիս ընտանիքին, յուրաքանչյուրիս որպես այս հասարակության և պետության քաղաքացին։ Այսօր հասարակությանը կերակրում են զվարճանքներով, փառատոններով, չգիտեմ, հրավառություններով եւ այդ նույն բանը կար 2018-ին։ Թող ոչ մեկ չոգևորվի, ես հիմա սրանց եմ քննադատում։ 2018-ից այդ նույն մշակույթը գալիս է, փառատոններով հսկա միջոցներ կտրել բյուջեից, յուրացնել մեջ-մեջ անել, այդ ոչը սկսել է վաղուց։ Սրանք ավելի ավելի կատարելագործված են անում, եւ քանի որ հիմա ուկրաինական պատերազմի պատճառով բյուջեում 2 միլիարդ դոլարի ավելցուկ կա, հիմա մտածում են գխպտույտ հաջողություններ այսպես, ինչպես բաշխեն իրար մեջ։ Ամբողջ հարցը մեծագույն ողբերգության մեջ ապրելու մեր ցանկությունը, գնալու ենք դեպի դրան, համակերպվելու ենք այդ ողբերգության հետ, որի ահազանգները հիմա կան, հիմա կա այդ ահազանգը, բայց ոչ մեկ չի ուզում լսել, նա ուզում ամեն մեկը ուզում է իր լավ կյանքով ապրել այսօր, հանգստանա, չգիտեմ, շքեղ մեքենա առնի, շքեղ հագնի, ցուցադրի իր կարողությունները ու հնարավորությունները, թմրանյութեր օգտագործի։ Հիմա մենք չգիտենք այդ կադաստրով, ասում են, չկա, մեր երկիրը հիմա կադաստրով բանանային հանրապետություն է, թե կոկայինային։ Լավ հարց է, որ պետք է ուղենք Փաշինյանին։ Ծածկադմբոց է հերթական արվեց։ Միամիտ չենք եւ կարող ենք ասել, որ եթե այդքան մեծ քանակությամբ թմրանյութ խողովակ է ստեղծվել տրաֆիկինգի, հա, Եվրոմիության միջոցով, վերել Վրաստանով, դա այնքան ռիսկային է, որ 2 տոննայի պարագայում այդ նշանակում է մի բան, որ նախկինում եղել է թերևս 5 տոննա, 1 տոննա, 300 կիլոգրամ, միգուցե 5 տոննա, չգիտենք, միգուցե սա պատահական բացահայտվեց, բայց այն, որ մենք 5 եւ ավելի տարիներ հանդիսանում ենք խոշոր ծավալի թմրանյութեր ներգրելու միջանցք, այդ ծավալը չէր կարող Հայաստանում, որոշ մասը կարող էր Հայաստանում օգտագործել, ապա դա այսօրվա թավշյա հեղափոխության ինքնություններից մեկն է, այսինքն Հայաստանը վերածվել է խոշորացավալ թմրանյութի տրաֆիկինգի միջանց։ Դա արդյունքներից մեկն էր 2018-ին և հետևանքներից մեկը։ Սա պետք է գիտակցենք։ Ցավոք սրտի շատերը չեն ցանկանում առրեսվել այս իրողությունների հետ, որտեղ այդպես լավ է, այդպես անվտանգ, այդպես հարմար է, ունենք պահոստային օտանավակայաններ, հա, գնանք, չգիտեմ, Պրագայում գնված մեր տանը, Վիեննայում բնակարաններ ունենք եւ այլ։ Այսօրվա իշխանությունների գիրագույն գլխավոր նպատակը շարունակաբար ջլատել հանրայության զգայունությունը եւ ինքնապաշտպանության, ինքնապահպանության բնազների հետեւելը։ Նրանք ամեն կերպ չեզոքացնում են դա, որովհետեւ այդպես հեշտ է կառավարել զանգված։ Այսքանը, պարոն Ռեմոյան, շնորհակալ եմ վանդակային խոսքի համար, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, կրկին ստացիան։ Ստացիան։